300-ի 1000 դրամ հատու գին նշված կացայի համար և անակնկալ նվերներ Բաքստերի կողմից։ Բարիօր, դուք դիտում եք առաջին լրատվականը, շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, հավանեք ու միացեք առաջինի YouTube-յան ալիքին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։ Եվ այսպես Ֆրանսիան պատրաստվում է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ բանաձև նախագիծ ներկայացնել Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով սովամահության եզրին կանգնած Արցախի 120 000 բնակիչներին օգնություն տրամադրելու մասին։ Le Figaro նաև գրում է, թե Փարիզն ու Ֆրանսիայի խոշոր շրջանները հաջորդ շաբաթ հումանիտար շարասյուն կուղարկեն Հայաստան Լեռնային Ղարաբաղի բնակչությանը հասցնելու համար։ ՄԱԿ-ի կենտրոնականում ներկայացվել է ցեղասպանությունների կանխարգելման հարցերով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի նախկին հատուկ խորհրդական Խոեն Մենդեսի փորձագիտական կարծիքը Լեռնային Ղարաբաղի ակվող շրջափակման վերաբերյալ։ Պրոֆեսորը ընդգծել է, որ Լեռնային Ղարաբաղում ներկա իրավիճակի համատեքստում արդարադատության միջազգային դատարանի պարտադիր վճռի կատարումից հրաժարվելը նշան է, որպեսզի գործարկվի վաղ կանխարգելման գործիքակազմը ցեղասպանության կանխարգելման նպատակով։ Գլենդելի Արցախի Պուրակում ամերիկահայերը մոմավառություն են կազմակերպել ի պաշտպանություն Արցախի։ Ամերիկահայերը պահանջում են նախագահ Բայդենից հստակ քայլեր ձեռնարկել Ադրբեջանի նախագահի կողմից Արցախի շրջափակումը դադարեցնելու ուղղությամբ։ Հիշեցնենք, որ արևմտյան Ամերիկայի համահայկական խորհուրդը նաև 24-ժամյա հացադուլ է սկսել հաջակցություն Արցախի։ Մեծ Բրիտանիայի կրոնական համայնքները նամակով դիմել են վարչապետին, կոչ անելով վճռական միջոցներ ձեռնարկել Լաչինի միջանցքը բացելու ուղղությամբ։ Նամակը ստորագրել են Մեծ Բրիտանիայի հայոց թեմի առաջնորդ Հովակին եպիսկոպոս Մանուկյանը, ղպտիական, սիրիական ու ղափար համայնքների կրոնական առաջնորդները, անգլիական եկեղեցու եպիսկոպոսներ, նրանք հույս են հայտնել, որ բրիտանական կառավարության գործողությունները ժամանակավրեպ չեն լինի։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գլխավորած պատվիրակությունը կմեկնի Մոսկվա, պատվիրակությունն օգոստոսի 28-ից 30-ը կմասնակցի Եվրասիական տնտեսական համաժողովի խորհրդի նիստին։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն էլ օգոստոսի 28-ին աշխատանքային այցով կմեկնի Հնդկաստան։ Մայրաքաղաք Նյու Դելիում նա կհանդիպի Հնդկաստանի վարչապետի ազգային անվտանգության գծով խորհրդական Աջիթ Դովալի հետ։ Անջեյ Կասպրշիկը ՀԱՀԿ գործող նախագահի հանձնարարականով օգոստոսի 22-ից Հայաստանում է Լաչինի միջանցք այցելելու և ֆարկա իրավիճակի մասին զեկուցելու համար։ Այսօր Կասպրշիկն այցելել է Կորնիձոր սահմանային հատված, որտեղ արդեն 1 ամսից ավելի է Լեռնային Ղարաբաղ մուտքին են սպասում Հայաստանից ուղարկված հումանիտար աջակցությամբ բեռնված մեքենաները։ Իրանը աջակցում է Հայաստանի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականությանը։ Երևանում տնտեսական ցուցահանդեսի ժամանակ Իրանի դեսպան Մեհդի Սոբհանին հայտարարել է, թե քայլեր կձեռնարկեն այդ ուղղությամբ։ Դեսպանի խոսքով Իրանը ձգտելու է զարգացնել հարաբերությունները Հայաստանի հետ բոլոր ոլորտներում։ Արցախի 10 բուժարու Կարմիր Խաչի ուղեկցությամբ տեղափոխվել են Հայաստան, նախատեսվում է օրվա ընթացքում Արցախ վերադարձնել 8 բուժարուի։ Արցախի ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանը հանդիպել է Պահեստազորի սպաների միություն հասարակական գազམ་ակերպության անդամների հետ, հայտարարել, թե որթեգրել է մի քաղաքական գիծ հնարավորինս վերականգնել հասարակություն խորհրդարան վստահությունը։ Նշենք, որ Արցախի խորհրդանի նախագահ նորեր առաջ հրաժարվել էր հանդիպել մեկ այլ գազམ་ակերպության աշխարազորի անդամների հետ։ Իդեպ Բաքվի դատարանը որոշում է կայացրել հերակա կալանավորել աշխարազորի հրամանատար Կարեն Մաթևոսյանին, վերջինը տեսահուղերձով զգուշացրել էր Արցախում խժդղություններ պատրաստող ուժերին, եւ Ադրբեջանը անմիջապես քրեական գործ է հարուցել Մաթևոսյանի նկատմամբ օրենքով չնախատեսված զինված խմբավորումներ, կազմավորումներ ստեղծելու հոդվածով եւ հետախուզում հայտարարել։ Վերականգնիչ քրեական դատարանը դիրիժոր Սերգեյ Սմբատյանի նկատմամբ կալանքը փոխարինել է տնային կալանքով։ Սմբատյանները եւ գործարար Շարման Պետրոսյանը 2012-ին կառավարությանը ներկայացրել են 800 միլիոն դրամ արժողությամբ գրքի աշխարհ բազմաֆունկցիոնալ համալիր կառուցելու կեղծ ներդրումային ծրագիր ու խարդախությամբ հափշտակել Չայկովսկու անվան միջնակարգ գերաժշտական դպրոցին անհատույց օգտագործման իրավունքով տրամադրված կողբացի 36 հ նվող հողամասից առանձնացված 300 քառակուսի մետր հողամասը հայր եւ որդի Սմբատյանները մեղադրվում են առանձնապես խոշոր չափերի խարդախության համար։
Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի վերաբերյալ քրեական վարույթով նախաքննությունն ավարտվել է, Աշոտյանը մեղադրվում է կրթության նախարար լինելու տարիներին, փողերի լվացումը վստահված գույքը հափշտակելը, պաշտոնյական լիազորություններն անցնելը կազմակերպելու համար, մեղքը չի ընդունում։ Երևան կապան Երևան չվերթը օգոստոսի 25-ին չի կայացել, ըստ քաղավիացիայի պատճառը վատ եղանակային պայմաններն են եղել, Երևանից դեպի Սյունիքի մարս կանոնավոր չվերթերի մեկնարկը տրվել է օգոստոսի 21-ին։ 440 մարդ այս տարվա առաջին կիսամյակում դիմել է Հայաստանում ապաստան հայցելու համար, փախստականի կարգավիճակ է ստացել 179 մարդ, Հայաստանից ամենաշատը Իրաքի քաղաքացիներն են ապաստան հայցել 131 մարդ, երկրորդ տեղում Ուկրաինայի քաղաքացիներն են 115, երրորդ տեղում Իրանի 40 մարդ, ցանկում Ռուսաստանը 6-րդ տեղում է։ Հավանեք ու միացեք առաջինի YouTube-յան ալիքին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։ Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Այխան Հաջիզադեն հայտարարել է, որ Ադրբեջանի եւ Հայաստանի արտաքին գործերի նախարարների նոր հանդիպման մասին տեղեկություն դեռ չկա, նա նաեւ հավելել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության բանակցությունները շարունակվում են։ Մահվան ելքով վթար է եղել Ադրբեջանի կողմից օկուպացված Քարվաճարում, Թուրքիայի երկու քաղաքացի մահացել են, ադրբեջանական լրատվամիջոցների հաղորդմամբ նրանք Քարվաճարում գործող ընկերություններից մեկի աշխատակիցներն էին։ Վրաստանը մեկնաբանել է Աբխազիան ու Հարավային Օսիան Ռուսաստանին միացնելու հնարավորության մասին Մեդվեդևի հայտարարությունը, նշել թե Ռուսաստանի օկուպացիոն քաղաքականության շարունակությունն է հերթական փորձը խախտելու Վրաստանի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Դմիտրի Մեդվեդևը սպառնացել էր Ռուսաստանին միացնել ինքնահռչակ հանրապետությունները, եթե Վրաստանը շարժվի դեպի ՆԱՏՕ։ Մեդվեդևին արձագանքել են նույնիսկ Աբխազիայից։ Անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շամբան հայտարարել է, թե Աբխազիան կողմը Ռուսաստանի հետ սերտ ու դաշնակցային հարաբերություններին, բայց միևնույն ժամանակ հանրապետությունում չկան քաղաքական ուժեր, որոնք կհայտարարեն Ռուսաստանին միանալու իրենց ցանկության մասին։ Անոմալ տապի եւ տեղումների պակասի հետևանքով արդեն մի քանի տարի է, ինչ Վանալճի մակարդակը զգալիորեն իջնում է, լճի երկի շրջանում հայտնաբերվել են ժայռափոր սենյակներ ու դամբարաններ, ենթադրվում է, որ դրանք պատկանում են ուրարտական շրջանին։ Միացյալ Նահանգների նախին նախագահ Դոնալդ Թրամփը ներկայացրել է Ջորջիա նահանգի բանտ եւ հանձնվել, նրան ֆորմալ կալանավորել են, մատնահետքեր վերցրել ու լուսանկարել, ապա ազատ արձակել $200,000 գրավի դիմաց։ Նախին նախագահը եւ նրա մոտ երկու տասնյակ կողմնակիցներ մեղադրվում են 2002-ին, 2022-ին ընտրությունների արդյունքները վերանայելու փորձի մեջ։ Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդին հայտարարել է, թե Հնդկաստանը առաջնահերթություն է դարձել Աֆրիկյան երկրների հետ հարաբերությունների զարգացման։ Ըստ Մոդիի, Հնդկաստանը վստահել է գործընկեր է Աֆրիկայի զարգացման ճանապարհին, որպեսզի Աֆրիկան դարձնի ապագայի նոր ուժային կենտրոնը։ BRICS-ի անդամ երկրները որոշել են կազմակերպության կազմհրավիրել Արգենտինային, Եգիպտոսին, Եթովպիային, Իրանին, Սաուդյան Արաբիային եւ Արաբական Միացյալ Էմիրություններին։ Այս մասին հայտարարել է Հարավաֆրիկյան Հանրապետության նախագահը։ New York Times-ը գրում է, թե Վագների ղեկավար Եվգենի Պրիգոժինին պատկանող ինքնաթիռում պայթյուն է տեղի ունեցել, որը հանգեցրել է ինքնաթիռի կործանմանը, ըստ պարբերականի պայթյունը կարող է լինել օթանավում տեղադրված ռումբի կամ այլ սարքի պատճառով, թեև դիտարկվում են նաև այլ վարկածներ, օրինակ վառելիքի կեղծումը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն էլ ցավակցել է ինքնաթիռի վթարի զոհերին, հայտարարել, թե Պրիգոժինը ծանր ճակատագրով մարդ էր։
Իրաքի գնահատմամբ Ուկրաինայում հակամարտության սկզբից ի վեր զոհերի ընդհանուր թիվը կարող է հասնել 500,000-ի, չի հստակեցվում թե կողմերից յուրաքանչյուրի կորուստները որքան են կազմում եւ թե քանիսն են խաղաղ բնակիչները։ Նորվեգիան միանում է F-16 կոալիցիային եւ ամերիկյան այդ կործանիչները կփոխանցի Ուկրաինային։ Դեռ հայտնի չէ թե քանի օթավնավի մասին է խոսքը։ Ավելի վաղ Դանիան համաձայնել էր Ուկրաինային փոխանցել 19, իսկ Նիդերլանդները 46 կործանիչ։ Բռնակցված Ղրիմում Մայակ գյուղի մոտ մարտը տեղի ունեցել նավերի եւ ավիացիայի մասնակցությամբ լսվել են պայթյուններ։ Ուկրաինայի պաշտպանության նախարարության հետախուզության գլխավոր վարչությունը հաստատել է, թե ստորաբաժանումները հատուկ գործողության առաջադրանքներ են կատարել։ Ուկրաինական կողմն այդ մարտերի ընթացքում զոհեր չի ունեցել։ Ռուսական ուժերը հրթիռային հարվածներ են հասցրել Դնեպրին, ուժել է առնվազն 10 քաղաքացի, կան ավերածություններ, վնասվել են բանկի, հյուրանոցի շենքեր, խանութներ, ավտոմեքենաներ։ Իր հերթին Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն էլ հայտնել է, որ Բրյանսկի և Կալուգայի շրջանների օդային տարածքում հերթական անգամ անօթաչու թռչող սարքեր են խոցվել։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով էլ պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 259,500 ռուս զինվորի։ Մեկ տեղեկություն մարզաշխարհից, հայ բռնցքամարտիկները 2 ոսկե և 1 բրոնզե մեդալ են նվաճել ուսանողական սպորտի աշխարհի առաջնությունում։ 51 կիլոգրամ քաշային Հայկ Ալարբեկյանը, չնայած վնասվածքին, եզրափակչում 5-0 հաշվով հաղթել է ադրբեջանցի մարզիկին ու նվաճել ոսկե մեդալ։ Լրահոսից առանձնացրել էինք այսքանը, այժմ տաղավարում ինձ հետ է իմ գործընկեր Արթուր Աղաբեկյանը։ Ողջույն Արթուր։ Ողջույն Ժիրայր։ Արթուր, նախորդից քննարկում է Եվրասիական տնտեսական միության մի խորհրդարանական նիստը, որ տեղի ունեցավ ծաղկաձորում, մասնավորապես Ռուսաստանի վարչապետի մասնակցությամբ եւ նրա որոշ դիտարկումներ, ինչու են այդքան բուռն արձագանքում։ Դե գիտես, դեռ սկսած 2010 թվականից, երբ օտարալեզու դպրոցների մասին օրենսդրական նախաձեռնությամբ հանդես եկավ իշխանությունը, այն ժամանակվա խումբ ձևավորվեց, բոյկոտ սկսվեց, որտեղ ցույցեր եւ ամենատարբեր միջոցառումներ կազմակերպվեց։ Անգամ Մելիք Ադամյան փողոցը այդ ժամանակ ցույցի մասնակիցները փակեցին, նրանք դեմ էին հանդես գալիս, հատկապես ռուսական դպրոցների կառուցմանը կամ վերաբացմանը Հայաստանի Հանրապետությունում։ Երեք միջկառավարական նիստից առաջ, երբ հանդիպել են Հայաստանի եւ Ռուսաստանի վարչապետները, Միշուստինը Կրկին Նիկոլ Փաշինյանին հիշեցրել է Հայաստանում ռուսական դպրոցներ բացելու կարևորության մասին։ Այստեղ պաշտոնական հաղորդագրություններում եւ կարծես տեսանյութերում վարչապետի պատասխանի մասին որևէ հիշատակում չկա, բայց այստեղ հատկանշական է ժիրել, որ 2010 թվականից սկսած, երբ սկսվեցին նմանատիպ ակցիաները ռուսական դպրոցների բացման կամ կառուցման շուրջ, այս օր իշխանություն հանդիսացող շատ ներկայացուցիչներ, կարծում եմ մեր հասարակությունն էլ գիտի, դու էլ անունները չհիշատակեմ, հանդես էին գալիս դեմենք օտարալեզու դպրոցների բացման նախաձեռնության շարքում էին եւ այս նախաձեռնությանն էին դեմ հանդես գալիս։ Հիմա հատկանշական է, թե ինչ է փոխվել այս ընթացքում, հատկապես որ վերջին շրջանում 44-օրյա պատերազմից հետո ռուսական կողմը ամենատարբեր աղբյուրներով եւ խողովակներով կրկին ինտենսիվացրել է Հայաստանում ռուսական դպրոցների բացման հարցը։ Իրավիճակ Արթուր, իրավիճակ է փոխվել։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստատիտողներ, տաղավարում ինձ հետ էր իմ գործընկեր Արթուր Աղաբեկյանը, չմոռանաք հավանել ու միանալ առաջին լրատվականի YouTube-յան ալիքին եւ հետեւել մեր աշխատանքին։